Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի գլխավոր թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ այցելել է Հերացի ավակ դպրոցի նորակառույց շենք, մասնակցել բացմանը։ Վարչապետին ուղեկցել են Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, այլ պաշտոնյաներ։ Դիմավորումից հետո վարչապետին ու մյուս հյուրերին ընդունել են դալիճում, որտեղ նախ դպրոցականների կատարմամբ հնչել է հայոց հոր ներկա, ապա ելույթ է ունեցել Նիկոլ Փաշինյանը։ Իր խոսքում վարչապետը նախ հանրադարձել է մի թեմայի, որի մասին վերջերս հաճախակի է խոսում։ Շատ են խոսում, որ մեզանում այդ օթողացման դրամաբանությունը շատ տարածված է, եւ դա վերաբերվում է նաեւ դպրոցներին։ Ես կարծում եմ, որ այս դպրոցաշինության մեծ ծրագիրը, որով որ մենք իրականացնում ենք, դա ոչ թե նպաստի դպրոցների օթողացմանը, այլ ընդհակառակը, պիտի նպաստի դպրոցների մարդկայնացմանը, առօրեականացմանը, պիտի նպաստի ոչ թե գիտելիքի օթողացմանը, այլ պիտի նպաստի գիտելիքի առօրեականացմանը, որպեսզի այն ավելի ու ավելի մոտիկ և հասանելի լինի մարդկանց։ Շատ դեպքերում այնպես են խոսում դպրոցի և գիտելքի մասին, որ դա վախեցնում է երեխային, տարածություն ստեղծում նրա և դպրոցի միջև, շարունակում է խոսքը երկրի ղեկավարը։ Մինչդեռ դպրոցը պետք է ընկալվի երեխայի համար որպես տուն, որտեղ նա պետք է ավելի շատ ժամանակ անցկացնի, որպես միջավայր, որտեղ պետք է սովորի նաև ապրել, հարաբերվել, իսկ գիտելիքն ու դպրոցը պետք է առօրեականացվեն։ Մենք առաջին հերթին երեխաներին ուզում ենք սովորեցնել լավ ապրել, ապրել բարեկեցին։ Այո, առաջին հերթին մենք մեր երեխաներին պետք է կարողանան օգնել, որ նրանք լավ ապրելը դարձնեն իրենց խնդիր։ Լավ ապրելը դարձնեն խնդիր և անձնական առումով, և հանրային առումով, և պետական առումով։ Եվ պետք է օգնենք նրանց, որ կարողանան գտնել իրենց սիրած գործը և իրենց սիրած գործով վաստակեն, աշխատեն և զարգանան, ինչքան հնարավոր է յուրաքանչյուրին ըստ իր ցանկության։ Ըստ վարչապետի պաթոսը շատ է դպրոցում և դա պետք է նվազեցվի։ Դպրոցաշինության ծրագիրն էլ պետք է նպաստի դրան, քան որ դպրոցը միայն շենքը չէ։ Այս համատեքստում երկրի ղեկավարը անդրադառնում է նաև իր գնահատմամբ Երրորդ Հանրապետության ամենաառանցքային խնդիրներից մեկին, որը ապօրինի կերպով ժամկետային զինծառայությունից ազատվելու տասնյակ հազարների ֆենոմենն է և որը հանգիստ չի տալիս վարչապետին։ Որ այդ ամեն ինչը տեղի է ունենում երկրի պետականության համար հենասյունային նշանակություն ունեցող երկու մասնագիտությունների տեր մարդկանց միջոցով, զինվորականներ և բժիշկներ։ Ոնց ասա, մենք պատրաստվում ենք առերեսվել այս խնդրի հետ, թե չենք պատրաստվում առերեսվել։ Պաթոսը սրա համար է, որ մենք դրա հետևում չնկատենք մեր իսկ խնդրիները, չխորանանք մեր իսկ խնդրիների մեջ։ Դպրոցը չպետք է լինի հարցերը թաքցնելու, այլ պետք է լինի հարցերը բարձրացնելու տեղ, նաև պետության և պետականության հայեցակարգ պետք է դաստիարակվի դպրոցներում, շարունակում է միտքը Նիկոլ Փաշինյանը, և մի վիճակագրություն ներկայացնում, որը ցնցել է վարչապետին։ Կառավարության պատվերով հարցում է կատարվել Հայաստանում և պարզվել է, որ բնակչության 60%-ը չգիտի անկախության օրը։ Տեղի ունենում պատմության դասերի ընթացքում մասնավորապես, դա լրջագույն խնդրեմա մեր պետության հետագա գոյության համար։ Բարեզբուն իմաստով լրջագույն խնդրեմա մեր պետության հետագա գոյության համար։ Եվ մենք որպես պետություն, որպես ժողովուրդ պետք է պատասխանենք մի պարզ հարցի. ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը նրա համար, այսինքն Հայաստանի Հանրապետությունը պլացդարմ է, որ մենք ավելի մեծ պետություն և ավելի մեծ հայրենիք ունենանք, թե Հայաստանի Հանրապետությունը նրա համար, որ սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովի։ Չպետք է դպրոցներում կամ այլ պետական հաստատություններում տեղի ունենան հակառակ գործընթացներ։ Խոսքի վերջում վարչապետը նաև շնորհավորում է աշակերտներին և մանկավարժներին նոր ուսումնական տարվա արդիվ, այնուհետ շրջում դասասենյակներում։ Մի դասարանում աշակերտների հետ զրույցի ժամանակ տեղեկանում է, որ բոլորը շարունակելու են բարձրագույն ուսումը բժշկական համալսարանում, սակայն հարց է տալիս վարչապետը ոչ թե ապագա մասնագիտությունից, այլ այն խնդրից, որին անդրադարձել էր իր ելույթի ընթացքում։
Հայաստանի անկախության օրը գիտեք, որն է Հայաստանի անկախության։ Շատ լավ, պետք է իմանանք Հայաստանի անկախության օրը։ Հայաստանի անկախության օրը 1991 թվականի սեպտեմբերի 21-ն է, երբ տեղի ունեցել Հայաստանի անկախության ձեր պատմության ուսուցչին ֆիզիկայի դեպքը չի սա, խնդրենք այդ թեմայով ավելի մանրամասն լավ։ Այս վերջում վարչապետը շրջում է նաև դպրոցի մարզադալիճում, մյուս սենյակներում։ Հերացի ավագ դպրոցի աշակերտները տեղեկացնում են Նիկոլ Փաշինյանին, որ մասնակցել են Կոմիտասի 100-ամյակին նվիրված մի շարք միջոցառումների։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը ներկային գտնվել նաեւ Կիրանցի նորակառույց դպրոցի բացման արարողությանը։ Միջոցառմանը ներկային եղել նաեւ Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, այլ պաշտոնատար անձինք։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը պաշտոնական այցով Վրաստանում է։ Վրաստանի պաշտպանության նախարարությունում երկու երկրների պաշտպանության նախարարների առանձնազրույցի եւ դրան հաջորդած ընդլայնված կազմով հանդիպման ընթացքում նախարարները կարևորել են ռազմական կրթության բնագավառում փորձի փոխանակման ուղղությամբ համագործակցության ակտիվացումն ու ընդլայնումը, ինչպես նաեւ երկուստեք ընդգծել են տարածաշրջանում երկարաժամկետ եւ կայուն խաղաղություն հաստատելու կարևորությունը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել տարբեր խմբերի փոխայցելությունների միջոցով ուսումնասիրել նաեւ երկողմ պաշտպանական համագործակցության հետագա ընդլայնման ու նոր ոլորտների ընդգրկման հնարավորությունները։ Հայաստանի եւ Վրաստանի պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են նաեւ պաշտպանության բնագավառում Հայաստան-Վրաստան համագործակցության ու տարածաշրջանային անվտանգության առնչող մի շարք այլ հարցեր։ Նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն եւ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդգծել են տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղության հաստատման կարեւորությունը։ Վրացական կողմը պատրաստակամություն է հայտնել շարունակել աջակցությունը տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղությամբ գործադրվող ջանքերին։ Սեպտեմբերի 1-ին Պրահայում Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը մասնակցել է Գլոբսեք համաժողովի շրջանակներում անցկացվող պանելային քննարկմանը։ Նախարարի տեղակալն իր խոսքում անդրադարձել է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, այս առումով ընդգծելով դիվերսիֆիկացիայի կարևորությունը, միտված Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, միջազգային սահմանների, ժողովրդավարության պաշտպանությանը։ Եվրամիության այդ համագործակցության համատեքստում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալը կարևորել է Հայաստանի եւ Եվրամիության անդամ երկրների միջև ձևավորված ակտիվ քաղաքական երկխոսությունն ու համագործակցության ամուր հիմքերը, ընդգծելով ինչպես երկողմ ձևաչափով, այնպես էլ Եվրամիության հարթակում գործընկերության խորացման նշանակալի հեռանկարների առկայությունը։ Վահան Կոստանյանը գոհունակություն է հայտնել ներկայիս Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների դինամիկայի կապակցությամբ, ինչպես նաեւ կարևորել Հայաստան-Եվրամիություն համագործակցության խորացումը և գործընկերության նոր օրակարգի ձևավորումը, միտված Հայաստանի դիմակայունության ամրապնդմանը, ինչպես նաև ժողովրդավարական բարեփոխումների իրականացմանը։ Ընդգծվել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի և դրա իրականացման կարևորությունը սոցիալ-տնտեսական մարտահրավերների հասցեագրման համատեքստում։ Վահան Կոստանյանը բարձր է գնահատել Հայաստանում-Եվրամիության դիտորդական առաքելության դերը տարածաշրջանում անվտանգության և կայունության ապահովման գործում։ Անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալը նշել է, որ Հայաստանը փոխանցել է ադրբեջանական կողմին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի 10-րդ փաթեթը։ Նախարարի տեղակալը վերահաստատել է Հարավային Կովկասում եւ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու Հայաստանի պատրաստակամությունը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալը ներկայացրել է նաեւ Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագիրը, վերահաստատելով Հայաստանի պատրաստակամությունը բացելու տարածաշրջանային կապուղիները ինքնիշխանության, իրավազորության, փոխադարձության ու հավասարության սկզբունքների հիման վրա։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։
Այսօր Արցախի անկախության օրը Երևանում Արցախի մշտական ներկայացուցչության Բաքում հավաքվել են հանրային ու անդիմադիր գործիչներ եւ լրագրողների հետ ունեցել ճապազրույցներ։ Արցախի նախկին մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանն ասել է, որ այս պահին որպես առաջնահերթություն են հրճակում Արցախ վերադարձի իրավունքի թեման օրակարգ մտցնելը։ Հետագայում արդեն սեղանի շուրջ քննարկելու այն բոլոր տարբերակներն ու հնարավորությունները, որոնք կարող են ժամանակի ընթացքում առաջանալ։ Վերադարձի իրավունք առանց ինքնորոշման իրավունքի ճանաչման կամ դրա հետ փոխկապակցման ուղղակի անհնար է։ Հակառակ պարագայում 5-6 օրվա ընթացքում չենք ունենա դատարկված Արցախ։ Գնալ ապրել Ադրբեջանի վերահսկողության տակ, ադրբեջանական ոստիկանության ներքո, ադրբեջանական բռնապետության ներքո, անիմաստ է դրա մասին խոսել։ Արցախի ժողովուրդը ունի վերադարձի իրավունք, որը ամրագրված է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի որոշման մեջ։ Ճիշտ է, արձանագրում ենք, կա իրավունքը եւ այդ իրավունքի իրացման համար պետք է գործադրվեն բոլոր ջանքերը։ Հիմա շատերը կասեն դա անիրատեսական է։ Գուցե ինչ որտեղ դա ճիշտ է, որ անիրատեսական է այս բանը։ Ես չեմ կարող ամբողջական ասել հենց վաղը դա կատարեացելու, բայց ես անձամբ չեմ պատրաստում հրաժարվել այն իրավունքից, որը նաև արձանագրվել է միջազգային դատականի աճանի կողմից։ Այսօր հնարավոր չլինի վաղը, մյուս օրը չեմ փակելու Արցախի թեման, միչև որ կարողանամ ինչ որ մի ձևով հասնել այդ իրավունքի իրացմանը։ Ադրբեջանում 3 կայացան խորհրդարանական արտահերտ ընտրությունները, ինչպես եւ սպասվում էր համոզիչ հաղթանակ ետարել Իլհամ Ալիևի ղեկավարած ԵՆԻ Ադրբեջան կուսակցությունը։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, արդյոք հետաքրքիր է թե քանի ձայն է հավաքել Ալիևի կուսակցությունը։ Դե հետաքրքիր է, եթե զուտ այդ թվերին հետևենք, կարող է նույնիսկ տպավորություն ստեղծվել, որ նախորդ գումարման խորհրդարանի համեմատ այս խորհրդարանը ոչ այդքան բարենպաստ է Ալիևի համար։ 68 տեղ է վերահսկելու իր ղեկավարած կուսակցությունը 125-ից, այսինքն նույնիսկ ավելի քիչ, քան նախորդ խորհրդարանում։ Դա զուտ ֆորմալ, եթե թվերին հետևենք։ Իրականությունը այն է, որ Ալիևը վերահսկում է ոչ միայն մեծամասնությունը, անգամ բացարձակ մեծամասնություն ունի 2/3, ինչը հնարավորություն է տրել տալիս նրան սահմանադրություն փոխել, իսկ եթե իրականում նայենք, ամբողջությամբ 100%-ով խորհրդարանը վերահսկելու հնարավորություն ունի։ Բանն այն է, որ բացի այդ 68%-ից, որը ստացել է իր ղեկավարած կուսակցությունը, մնացած մանդատները ևս ստացել են падգամավորները, որոնք կամ զուտ ֆորմալ համարվում են անկախ անկուսակցական падգամավորներ, սակայն լիովին վերահսկում են իշխանության կողմից, կամ ներկայացնում են այսպես գրպանային փոքրիկ կուսակցություններ, որոնք նույնպես կամ ղեկավարվում են նախագահի աշխատակազմից, կամ միանգամայն լոյալ են իշխանության հանդեպ։ Իսկ փաստն այն է, որ հաջորդ գումարման խորհրդանում չի լինելու գետ 1 անդիմադիր քաղաքական գործիչ։ Դա իհարկե սենսացիոն երևույթ է, նույնիսկ անցած գումարման խորհրդանում կային, կարծեմ, 2 անդիմադիր գործիչներ։ 2 գլխավոր անդիմադիր քաղաքական ուժերը, ժողովրդական ճակատը եւ դեմոկրատական ուժերի ժողովրդավարական խորհուրդը բոյկոտում էին այս ընտրությունները։ Միակ իրական անդիմադիր կուսակցությունը, որը մասնակցում էր ընտրություններին, Մուսաֆատներ, որը, ինչպես ասացի, ոչ մի ձայն ընտրությունների արդյունքում չստացավ։ Ընդ որում Մուսաֆատականները վերջին 15 տարվա ընթացքում ընտրություններին չէին մասնակցում, բոյկոտում էին։ Այս անգամ ինչ որ պատրանքներ ունեին եւ որոշեցին մասնակցել, պարզվեց, որ այդ պատրանքները որևէ բանով հիմնավորված չէին լինելու։ Արդյունքում Մուսաֆատի առաջնորդը հայտարարեց, որ գալիք մեջլիսը էլ ավելի հեշտ է վերահսկվելու գործադիր իշխանության կողմից, քան նախորդը։ Իսկ ինչ մտնոլորտում են անցել ընտրությունները։ Ընդդիմությունը հայտարարում է, որ զանգվածային ընտրախախտումների պայմաններում են անցել ընտրությունները։ Մուսաֆատը հայտարարել է, որ զանգվածային կեղծումներ են եղել, լցնումներ, այսպես կոչված կարուսելն է կիրառվել, կեղծվել են նաև հենց ընտրական հանձնաժողովների փաստաթղթերը եւ այդ ամենը ողջ երկրի տարածքում։ Ժողովրդական ճակատի նախագահ Ալի Քերիմլին հայտարարել է, որ Իլհամ Ալիևը վերջնականորեն կազմակերպել է ընտրությունների ինստիտուտը Ադրբեջանում, եւ որ Ադրբեջանում կա ընդամենը 1 ընտրող եւ նրա ազգանունը բոլորին հայտնի է։ Հետաքրքիր է նաեւ, որ հասարակական ուշադրությունը այս ընտրությունների հանդեպ գրեթե չկար։ Մամուլը անտեսում էր ընտրությունները, եւ նույնիսկ ընտրությունների ընթացքը եւ արդյունքները շատ եւ շատ մակերեսորեն է լուսաբանում
ադրբեջանական մամուլը հավանաբար նախագահի աշխատակազմից համապատասխան հանձնարարական կա։ Եվ նաև ուշադրությունը այդ ընտրությունների հանդեպ դրսևորվեց նրանով, որ աննախադեպ ցածրեր ընտրությունների մասնակցության ցուցանիշը։ Ընդամենը 37%-ն են մասնակցել այս ընտրություններին, կարծեմ դա Ադրբեջանի պատմության մեջ ամենացածր ցուցանիշն է։ Եվ նաև շատ ցածրեր ցուցանիշը ընդհանրապես ընտրվելու ցանկություն ունեցողների։ Եթե նախորդ գումարման խորհրդարանի 125 մանդատների համար պայքարում էր 1341 թեկնածու, ապա այս անգամ ընդամենը 990 թեկնածու, այսինքն 1/4-ով ավելի ցածր։ Ինչի համար ընտրություններին մասնակցել, եթե միևնույն է պարզ է դրանց արդյունքը։ Միջազգային մամուլը հետևում էր ընտրություններին, ոչ շատ ուշադիր, բայց հետևում էր, եւ հատկանշական է, որ առաջատար արևմտյան լրատվամիջոցների վերնագրերը մոտավորապես հետևյալ բովանդակության են. Ադրբեջանի խորհրդարանում չի լինի գետ 1 անդիմադիր գործիչ։ Այդպիսին էր օրինակ BBC-ի վերնագիրը, նման վերնագրեր ունեին Deutsche Welle-ի, Ազատություն ռադիոկայանի եւ այլ արտասահմանյան լրատվամիջոցների վերնագրերը։ Եվ նաեւ այդ լրատվամիջոցները հիշեցնում են, որ ընտրությունները տեղի ունենում զանգվածային ճնշումների եւ ձերբակալությունների ֆոնի վրա։ Հարցում իսկ դիտորդների գնահատականները ինչպիսին են դրանք։ Դե թուրքալեզու պետությունների կազմակերպության եւ ԱՊՀ դիտորդները փայլուն էին գնահատել այս ընտրությունները, ընդ որում Հայաստանը եւս ԱՊՀ անդամ է, չգիտեմ ինչպիսին կլիներ եզրակացությունը դիտորդների, եթե հայ դիտորդները օրինակ մասնակցեին առաքելությանը։ Խորհրդանական ընտրություններին չէին հրավիրվել ԵԽԽՎ դիտորդները, եւ դա այն դեպքում, երբ նախագահական ընտրություններին ԵԽԽՎ դիտորդների չհրավիրելը պատճառներից մեկն էր, որ հունվարին ադրբեջանական պատվիրակությունը զրկվեց ուրեմն նստաշրջանին մասնակցելու իրավունքից։ Ի պատասխան Ադրբեջանը ոչ թե փորձում է հարթել ինչ որ եղած խնդիրները Ստրասբուրգի հետ, այլ շարունակում է հակադրվել միավորված Եվրոպային։ Իսկ ունեմ պատգամավոր նշանակել հայաթափված Արցախի ինտրատարածքներից։ Լեռնային եւ դաշտային Արցախում 54 ընտրատեղամաս էր ստեղծվել եւ այնտեղ գրանցվել էր 42,000 ընտրող, որոնցից ընդամենը 11 հոգին էին հայ։ Բնական է, որ այդ ընտրատարածքներից ոչ մեկում գետ 1 անդիմադիր գործիչ չի էլ գրանցվել որպես թեկնածու, ընդ որում հետաքրքիր է, որ Արցախում նկարել էին ամենաբարձր մասնակցության ցուցանիշը։ Օրինակ Ստեփանակերտի ընտրատարածքում նկարել էին ավելի քան 50% մասնակցություն, այսինքն 1/4-ով ավելի բարձր, քան երկրով մեկ ընդհանուր առմամբ վերցված։ Իսկ ընտրված անձանց այդ ցանկը միանգամայն կանխատեսելի էր, բոլորն էլ իշխանությանը ամենահավատարիմ մարդիկ են։ Օրինակ Շուշիի ընտրատարածքում պատգամավորն է նշանակվել Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբյուլոգլին, որը հավանաբար շուտով ավարտի իր դիվանագիտական առաքելությունը։ Ստեփանակերտում պատգամավոր է նշանակվել այսպես կոչված ադրբեջանական համայնքի ղեկավար Թուրալ Գյանջալիևը, իսկ Իվանյանի ընտրատարածքից ներկայիս խորհրդանի պատգամավոր Էլման Մամեդովը, որը հայտնի էր դարձել իր այն խոսքով, որ կամ Արցախի հայերը պետք է լքեն Ղարաբաղը, կամ նրանք պետք է ոչնչացվեն։ Ահա այսպիսի մարդիկ են ներկայացնելու խորհրդանում մի տարածաշրջան, մի երկիր, որը ընդամենը 1 տարի առաջ ավելի քան 100,000 հայ բնակիչ ուներ։ Շնորհակալություն արծա։ Պետական Ենկամուտների Կոմիտեն տեղեկացնում է, որ սեպտեմբերի 1-ից տաքսի ծառայությունների ոլորտում գործող նոր կարգավորումների համաձայն Հայաստանի տարածքում արդատար տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրումներ կարող են իրականացնել միայն այն կազմակերպությունները, անհատ ձեռնարկատերերը կամ ֆիզիկական անձինք, որոնք միացել են ՊԵԿ-ի համակարգին և տրամադրում են էլեկտրոնային հսկիչ դրամարկղային մեքենայի էլեկտրոնային կտրոն։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի 1-ից տաքսի ծառայությունների ոլորտում գործում են նոր կարգավորումներ։ Պետք է տրամադրել էլեկտրոնային ՀԴՄ կտրոններ տաքսի ծառայության ոլորտում գործնություն իրականացնողների համար, ֆիզանցած տրամադրում են էլեկտրոնային ՀԴՄ կտրոններ։ Պայմանականորեն, եթե բաժանենք ոլորտը կարգավորող դաշտը, բաժանենք 3 մասի, հարթակներն են, անհատ տաքսի վարորդներն են եւ պայմանականորեն ասած տաքսի սերվիսներն են։
հարթակների միջոցով գործնություն իրականացնող քաղաքացիները, եթե ՀՀ քաղաքացի են, նաև ԼՂՀ քաղաքացիները, հաշվառվում են հարկային մարմնում հարթակի միջոցով բարձրացված ընթացակարգով առանց որևէ դիմում ներկայացնելու։ Նշեմ, որ այս պահի դրությամբ արդեն 20,000 քաղաքացի գրանցվել է հարկային մարմնում առանց որևէ դիմում ներկայացնելու։ Նույն հարթակների միջոցով, եթե գործնություն է իրականացնում օտարերկրյա քաղաքացին, օտարերկրյա քաղաքացին պետք է ներկայացնի առցանց դիմում կամ այցելի հարկային մարմին։ Ներկա պահետրությամբ հարթակները արդեն միացած են ՊԵԿ համակարգին։ Այս պահին ունենք վիճակագրական տվյալներ, 10,000 վարորդի կողմից իրականացվել է տաքսի ծառայության մատուցում, ընդհանուր արժեքը 192,150,000 կտրոն է տպագրվել արդեն ներկա պահի դրությամբ։ Նշեմ, որ գործնություն կարող են իրականացնել նաև անհատ վարորդները, ինչպես նշեցի, անհատ վարորդների համար ՊԵԿ-ի կողմից մշակվել է հավելված, հավելվածը մշակված է ինչպես Android, այնպես էլ iOS համակարգերի համար։ Հավելվածից օգտվելու համար ՀՀ քաղաքացիները եւ ԼՂՀ քաղաքացիները պետք է ունենան MID-ի նույնականացում։ Անձը MID նույնականացում ունենալով մուտք գործելով համակարգ նույնպես առցանց եղանակով առանց որևէ դիմում ներկայացնելու կարող է հաշվառվել հարկային մարմնով։ Ներկա պահին հավելվածները պատրաստ են, iOS-ի համար արդեն հաստատված է եւ առկա է Apple Store-ում, կարող են ներբեռնել հավելվածը, իսկ Android-ի համար ուղարկել ենք, ընթացքում արդեն հաստատումը կունենանք եւ կարող են Android օգտագործողները նույնպես ներբեռնել օգտագործել հավելվածը։ Հավելվածը կոչվում է MyTax, ներբեռնելուց պետք է լրացնել MyTax Armenia։ Մյուս կարգավորումը, որ գործնությունին իրականացնում, վերաբերվում է տաքսի սերվիսներին, տաքսի ծառայություն մատուցող տաքսի սերվիսներին, նրանք նույնպես պետք է ծառայություն մատուցելու դեպքում գեներացնեն էլեկտրոնային ՀԴՄ կտրոններ։ Այս կազմակերպությունները եւ անհատ ներկատերերը պետք է ունենան իրենց էլեկտրոնային համակարգը, որը հնարավորություն կտա գեներացնել էլեկտրոնային ՀԴՄ կտրոն եւ ուղարկել ՊԵԿ։ ՊԵԿ ուղարկելու գործընթացը իրականացվում է ՊԵԿ-ի հետ միացած web service-ի միջոցով։ Մեր մոտ web service-ը առկա է եւ բոլոր հարկվճարողները, որոնք դիմում են, ներկայացնում են համապատասխան տեղեկատվություն, որպեսզի կարողանան միանալ ՊԵԿ-ի համակարգին։ Ավարտվեց հորիզոնային թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։